Մեր ակնկալիքը մեծ է, և ես իմ ելույթի ժամանակ էլ ասեցի, եթե այսօր Թուրքիայում 40-50 հազար ժողովուրդ արդեն զոհվել են և փլատակների տակ են, և 24 տարի է, որ քուրդ ժողովրդի առաջնորդ Օջալանը գտնվում է անազատության մեջ, գոնե հաշվի առնելով այս բոլորը, միջազգային հանրությունը և ՄԱԿ-ի գրասենյակը իրենց ջանքերն օգտագործեն, որպեսզի առաջնորդ Օջալանին ազատության մեջ լինի, իրեն կյանքի վերջի տարիները գոնե լինի իրեն ժողովրդի մեջ, և ահա այս բոլոր երևույթները հաշվի առնելով մենք այս առաջարկություն ենք անում ՄԱԿ-ի գրասենյակին և միջազգային հանրությանը։ Տվյալներով եթե այս երկրաշարժի հետևանքով քանի ձևահացել կոնկրետ թիվ կա վիճակը, այսպես չեմ կարող ասեմ, 90% են կազմում, մոտ 90%, որտեղ որ այդ երկրաշարժը եղել է, դա քրդական տարածքներ են, հենց Դիարբեքր մայրաքաղաքն է, որտեղ շուրջ 1.5 միլիոն ժողովուրդ են ապրում, հենց այդտեղ է նաև եղել ու այդպես շարունակում գնում է դեպի Սիրիա, Սիրիայի քրդաբնակ տարածքները, այսպես մի ուղղության վրա են, և ահա մենք գալիս ենք այն եզրակացության, որ 89-90%-ը դրանք քրդերն են, և այդպես մենք գիտենք որտեղ է երկրաշարժը կատարում և ինչ բան երևույթներ կան այնտեղ, և ահա այսպիսով նաև կան իհարկե թուրքեր էլ կլինեն, կան նաև արաբներ Սիրիայի տարածքներում, և հայ տասնյակ հայ մարդիկ են ազգությամբ զոհվել և Սիրիայում և Թուրքիայում։